Վերանայվել է Բուսապուճության համալիր զարգացման ծրագիրը ջերմատնային տնտեսությունների ընդլայնման նպատակով պետական աջակցություն կստանան նաև չջերմատնային տնտեսությունները անհատույց ֆինանսական աջակցությունը հեկտարի դիմաց համապատասխանաբար կազմում է 4 եւ 2 միլիոն դրամ։ Մեկ միավոր ջերմատն մագերեսը պետք է լինի 100 մետր քառակուսի ծածկածածկված դալինի պոլիէթիլեն, պոլիկարբոնատ թե նախապակի ռոբոկման նորագույն տեխնոլոգիաներով հագեցված եւ ամենից կարեւոր պարտադիր պայմաններից որը ջերմոցուն պետք է մշակվի բանջարեղեն։ Գյուղատնտեսության նախարարության բուսաբուծության եւ բույսերի պաշտպանության վարչության պետը նկատում է՝ նախորդարվա 11 շահառուի փոխարեն այս անգամ ծրագրից կօգտվի 180 տնտեսություն, խոսքն ընդհանուր 5.5 հեկտարի մասին է։ Այդ նշված 5.5 հեկտարից շուրջ 66% -ը հիմնականում զբաղեցում է աշկերյանի շրջանը, եւ աշկերյանի շրջանի 62% -ը միայն նորագյուղ համայնքը։ Պետական ծրագրի նպատակն է նապաստել ժերմատնային տտեսությունների զարգացմանը, որ փակ գрунտու մշակված բանջարեղենի ծավալներ նաճեն Արցախում։ Տեղական արտադրության բանջարեղենն առայժմ ճի՝ բավարարում արկապահան ճարքը ժերմատնային տնտեսություն հնարավոր է լինի ջերուցման համակարգի միջոցով, օդափոխման համակարգի միջոցով եւ այլ անհրաժեշտ պարագաների միջոցով իրապահովել մի այնպիսի մթնոլորտ, որը հնարավորություն է տալիս մշակաբույս աճեցնել անկախ տարվա ամսից կամ եւ ժամանակահատվածից եւ այս բարդրությամբ հիմնականում մեր ղերական նպատակն է որպես ջերմատնային տնտեսության զարգացնենք Արցախում Անհատույց աճակցությունը հայտագրված տնտեսվարողները կստանան յուղի եւ յուղատնտեսության աճակցության հիմնադրամից համապատասխան փաստաթղթերի արկայության դեպքում Նարեկ Սահակյան ներոժան Հայրապետյան օր